Փետրվարը սիրո և ջերմության ամիսն է, հատկապես երբ Վալենտինն ու Տրնդեզը հանդիպում են նույն շաբաթվա ընթացքում։ Մենք ընտրել ենք սիրո մասին 10 ռոմանտիկ ֆիլմ ամբողջ աշխարհից, որոնք կդարձնեն ձեր տոնական երեկոն անմոռանալի։ Սկսենք ամենահուզիչից՝ Հիշողության օրագիրը։ Սա պատմություն է մի սիրո մասին, որին չկարողացան հաղթել ոչ պատերազմը, ոչ սոցիալական անդունդը և ոչ էլ ժամանակը։ Տարեց տղամարդն ամեն օր կարդում է իր օրագիրը հիշողությունը կորցրած կնոջ համար, հույս ունենալով, որ սիրո ուժը թեկուզ մեկ վայրկյանով նրանց կվերադարձնի անցյալի երջանկությունը։ Իսկ եթե փնտրում եք ավելի իմաստուն պատմություն, դիտեք Ժամանակի մասին ֆիլմը։ Պատկերացրեք, դուք կարող եք վերադառնալ անցյալ և ուղղել ձեր բոլոր սխալները։ Գլխավոր հերոսն օգտագործում է այդ շնորհը իր երազանքների աղջկան նվաճելու համար, բայց շուտով հասկանում է, որ իսկական երջանկությունը ոչ թե ժամանակը փոխելու, այլ սիրելու մարդու հետ ամեն մի սովորական օրը վայելելու մեջ է։ Ռոմանտիկ ֆիլմերի ամբողջական ցուցակը կարող եք գտնել մեր ալիքում։